Ստեղծեք դիսկոմֆորտ, անհարմարություններ ինքներդ ձեզ համար։ Արա ճիշտ է ասում, արա տղեն, հենց մի զանգեք ձեզնից մաքսիմալ հեռու պոլիկլինիկա, գրանցվեք վաղը ժամը առավոտը 6-ին պրակտոլոգի մոտ այցի ու ստուգման ընթացքում եք կխնդրեք, որ 3 մատով ստուգի, եթե հնարավոր, մաքսիմալ դիսկոմֆորտ։ Երբ բունկերում էի ապրում, Ինչ բունկերում էիր ապրում, այդ բան 45 թվին են եվրեի վախտերդ։ Այնտեղ քնում էի այն բացովի մատրասների վրա։ Հա, դե բա դու սկսի, կարիճ ես արա, դե դու ասում ես կրավատ չեմ առնում, որտեվ չես քնե կրավատի վրա, դրա կայֆը չգիտես։ Երբեմն պոլին էի քնում։ Արա գիտես ինչ պատկեր ծրի Արմանդոն, հա, հոգնած եկել է, այն որ գալիս են, է, քոթոթները, ասենց ֆռում են մի երեք ռուգ բան, հետո պառկում ասենց պոլի քնում։ Վայ, արա քոռանամ ես, արա։ Ու այդ գալիս էր նրանից, որ ինա դու, ես ասում էի, Արման, օրինակ դու այսքան օրվա մեջ ցել էի դրել, օրինակ 10 օրվա մեջ ես ինչ բանը պետք է արած լինի։ Արման, եթե դու 10 օրվա մեջ գոնե եւս 2 սանտիմետրով չերկարացնես, Առաջ չի ելնում, այդ օրը կարող է պոլ։ Բայց եղել է խոսքի չանես այդ նպատակդ, բայց պոլը զբաղված լինի, պատալոկ ինքը։ 10 11-րդ օրը, որովհետև այն 10 օրը որ դեռ ես ինչ բանը պետք է արած լինեմ, առաջ չի ելնում, ինչ որ մի ձև ինքս ինձ պատժում էի։ Արա ջոգում ես մի անգամ խոսքի մտնես բան, Դուբայ ստրիպտիզնոց բան, ջոգես Արմանդոն այն որ բերանես շարիկներն է կապում, տես լրված է, մի հատ ստրիպտիզոր, ասես ճիպոտում է Արմանդոին, ասես արա էլի չես հասել նպատակներ։ Ինքդ քեզ պետք է պատժես, անհարմարություն ստեղծես, Արա ես տենց ինձ մի անգամ պատժել էի, նենց էի պատժել, 3 օր ես իմ հետ չէի խոսում։ Ինքդ քո համար, որ քո եսը ինքդ քեզնից վախենա։ Ա, всё, հարց չկա, փորձում։ Եթե վաղը գործի ժամին ես մտա հեռախոսից մեջ, ես գրիչը կողխեմ եմ աշկս։ Ասի իմ անունը Արման է, հիմա ինքս իմ անունի միջոցով եմ օրինակ բերում։ Արմս, բայց եթե իմ անունը Արման չի, էդի ո՞նց է այդ պահել։ Որ ես մտածեմ, ասեմ, ըստ Արմանը գիժ է։ Վերջի անգամ իր նպատակին չհասավ, 3 միլիոն վարկ վեկալեց, վառեց։ Հանկարծ այդ 10 օրվա մեջ այդ ասածս չանե, էնի մի գիժ բան անելու է, մի հատ վատություն ինձ անելու է, մի հատ անհարմարություն ստեղծելու է իմ համար։ Արմս, լսի, բա չի լինի, պրոստը անեմ խոսքի, որ ինչ որ բան որոշեմ։ Ինքդ քո հրամանատարն ես, գեներալն ես, գնդապետն ես։ Արա ջան, արա, всё, հիմի ես իմ նպատակին չեմ հասել, այն մյուս ինձ ղրկում եմ հիմա ընդերից բան KFC բերեմ, որ էս մի եսը ուտի ու այն մի եսին ասի այ տենց դու չես ուտելու։ Սկսեք ինքներդ ձեր համար անհարմարություններ ստեղծել, որ ամեն ինչ ավելի հեշտանա։ Եղավ ընկերներ, так что անգամ եթե նեղություն ա, like, follow միացիր իմ Telegram-յան ալիքին Funny Moves 47։